Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեանն այսօր ամփոփել է 2013 թվականի կատարած աշխատանքները, ինչպես նաև անդրադարձել է մայրաքաղաքում ձյան մաքրման հետ կապված խնդիրներին։ Համատարած տարածել, որ բոլորը կոտրվածքները սարսուցի պատճառով են, ես չգիտեմ ով է ստեղծել այդ, ով է հորինել այդ վիճակագրությունը։ Առանց բժշկի եզրակացության, առանց համապատասխան դեպքը զննելու, սփռում են ամեն օր այսպիսի տեղեկատվություն, թե բոլոր կոտրվածները սարսուցի պատճառով եւ այլն։ Չեմ բացառում, որ եղել են դեպքեր, չեմ բացառում, բազմիցս կրկնեցի, մայթերում, բակերում ունեցել ենք խնդիր, բայց մենք այս անգամ իսկապես առավելագույնը արել ենք։ Դու կարող եք շրջել քաղաքում ու տեսնել, իսկապես մայթը բաց, ձյունազերծ, սալահատակը բաց, ամբողջ քաղաքում համատարած այդպես չի։ Տարբեր վարչական շրջաններում վիճակը տարբեր է։ Հետիոտն երթևեկի ամենամեծ մասը տանում են այս հիմնական կենտրոնական հատվածի փողոցների մայթերը, բայց դա չի նշանակում նոր-նորքում պիտի չմաքրենք, ավանում չմաքրենք, արաբկիրում չմաքրենք, մաքրում ենք բոլոր տեղերը առավելագույնս։ Հիմա դեպքեր կարող են լինել, ոչ ոք չի բացառում, ոչ, դեպքեր կարող են լինել, համապատասխան մարդկանց տրվել է բժշկական օգնություն, եթե ահազանգը ձևակերպվել է այդպես, ուրեմն մեր օգնել են, եւ բժշկական օգնություն ցուցաբերել, շտապ օգնությունն է ցուցաբերել, եթե իսկապես դեպքը այդպես զեկուցվել է, որ իմենը սառույցի է։